Աշխարում հայկական կոնյակի լավագույն ավանդույթները պահպանող Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը ընդլայնում է արտադրության ծավալներն ու տեխնիկական հզորությունը, ավելացնում աշխատակիցների թիվը։ Կոմբինատն այժմ բացում է թվով 3-րդ նոր լցման արտադրամասը, որը համալրվել է իտալական արտադրության նորագույն հոսքագծերով։ Հոսքագծի գործարկումն իրականացրեց մուլտիգրուպ կոնցերնի գլխավոր տնօրեն Սեդրակ Արուստամյանը։ Կոնյակի արտադրության համար անհրաժեշտ ինչպես առանձին դետալների, այնպես էլ համալիր հոսքագծերի նախագծման և արտադրության գործում մասնագիտացված իտալական TFG International ընկերության թողարկած վերջին սերնդի համակարգերը ամբողջովին ավտոմատացված են։ Այս հոսքագծերը թույլ են տալիս արտադրել ժամում 3000 շիշ կոնյակ, ասում է իտալական ընկերության ներկայացուցիչը։ Այն հոսքագիծը, որ մենք գործարկում ենք Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատում, այսօր շուկայում գոյություն ունեցող ամենաարդիական տեխնոլոգիան է։ Համակարգն ամբողջությամբ ավտոմատացված է և մաքսիմում հարմարեցված օգտագործման համար։ Այս հոսքագիծն արտադրում է ժամում 3000 շիշ կոնյակ, միևնույն ժամանակ թույլ տալով 100%-ով պահպանել կոնյակի բնական համը շշի մեջ։ Նոր հոսքագիծը բոլորիս հաջողությունն է։ Կոմբինատի աշխատակիցներին ուղված շնորհավորական խոսքում ասաց մուլտիգրուպ կոնցերնի գլխավոր տնօրեն Սեդրակ Արուստամյանը։ Արգելի աշխատակիցներ, ժողովուրդ, մենք շնորհավոր ենք մեզ բոլորիս, այս հոսքագծի հետ կապված, սա բոլորիս հաջողությունն է, որ մեր շուկան այնքան է մեծանում, որ մեր հոսքագծերը սկսում են չբավարարել ու ավելացնում ենք։ Աստորության սա ցույց չլինի վերջինը, լինի հերթականը։ Շնորհավոր բոլորիս։ Հաշվի առնելով Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի թողարկած արտադրանքի անընդհատ ավելացող սպառման ծավալները, նոր արտադրամասի բացումն ու նոր հոսքագծերը սպասված և անհրաժեշտ համալրում են, նշում են գործարանի գլխավոր տնօրեն վերստուգող Մարինե Հարությունյանն ու աշխատակիցները։ Այսօր շատ կարևորագույն իրադարձություն է Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատում, քանի որ կոմբինատում բացվեց թվով 3-րդ նոր լցման արտադրամասը ժամանակակից նոր հոսքագծերով։ Անկախ նրանից, որ մուլտիգրուպ կոնցերնի հիմնադիր պարոն Գագիկ Ծառուկյանը հանձնել է գործարան հավատարմագրային կառավարման, նա միշտ կարևորել է տնտեսության զարգացումը և աշխատատեղերի ստեղծումը։ Անընդհատ ընդարձակվող սպառման ծավալները հնարավորություն է տալիս ստեղծել նոր աշխատատեղեր, և մեր այս նոր հոսքագծի ներդրումը ևս նպաստելու է նոր աշխատատեղերի ստեղծմանը։ Քանի որ շատացել են մեր կոնյակի տեսականին և նոր ֆորմատի շշեր ունենք, նոր կոնյակի գործարանը ստանձնեց նոր հոսքագիծ, ժամանակակից հոսքագիծ ձեռբերել, որպեսզի կարողանանք աշխատել նոր ֆորմատի շշերով։ Նորություններ ունենք այս տարի, բացի մեր ավանդական աստղավոր և տեսակավոր կոնյակներից բացի, թողարկել ենք մենք նոր վինտաժային կոնյակ, որը տարբերվում է իր և համով և հոտով մնացած այդ կոնյակներից, և դա է մեր նորությունը այս տարվա։ Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատում նոր ձեռքբերումներով հպարտանում են, բայց դրանցով չեն բավարարվում։ Մուլտիգրուպ կոնցերնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանի նախանշած քաղաքականության համաձայն, գործարանը երբեք չի դադարեցնում նոր շուկաներ գրավելու, ամենաժամանակակից սարքավորումներով համալրվելու և աշխատատեղեր ստեղծելու գործընթացը։ Ահարոն Հայրապետյան, Մհեր Կիրակոսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։